Երիտասարդացնող եզակի բաղադրատոմս, այն կթարմացնի ամբողջ օրգանիզմը։ Բոլորն էլ թերևս լսել են ցորենի ացիկի մասին։ Մի քանի օրջերի մեջ ցլարձակումից հետո ցորենի կենսական ուժը մեծանում է 100 անգամ։ Սակայն քչերին է հայտնի, որ ընկույզի ծիլերի կենսական ուժը 2 շաբաթ ցլարձակումից հետո մեծանում է 1000 անգամ։ 1 կիլոգրամ չմաքրած ընկույզի վրա լցրեք սառը ջուր։ Ջուրը պետք է ծածկի ընկույզները։ Դրեք պատուհանագոգին և թողեք մնա 2 շաբաթ։ 1 օր անց փոխեք ջուրը։ Օրական 2 անգամ խառնեք ընկույզները։ 2 շաբաթ անց կարող եք օգտագործել ընկույզները։ Ընկույզները պահեք սառնարանում նույն ջրի մեջ։ Օրական չափաբաժինը 3 մաքրած ընկույզ առավոտյան և երեկոյան։ Այս բաղադրատոմսը կթարմացնի ամբողջ օրգանիզմը, կերիտասարդացնի հյուսվածքները, կլավացնի իմունային և նյարդային համակարգերը, կմաքրի արյունատարանոթները և կսնուցի ոսկրածուցի բջիջները։ Աղբյուրը pickwords.ru, թարգմանությունը Barometer AM-ի։ Առողջություն ձեզ։